Մեղրը բնության մեծագույն պարգևն է մարդուն։ Այս հրաշագործ առողջարար ու համեղ մթերքը օգտակար է բազմաթիվ հիվանդությունների կանխարգելման և բուժման համար։ Մեղվաբուծությունը քաղաքակրթության առաջընթացին զուգահեռ այսօր մեծ զարգացում է ապրում։ Հայաստանում ևս մշակվում են տարբեր եղանակներ մեղվաբույծների համար ագրոբիզնեսի այս ոլորտն առավել գայթակղիչ դարձնելու ուղղությամբ։ Այս առումով մեր երկրում մեղվաբուծության առաջընթացին մեծապես նպաստեց Raymond & Co. ընկերությունը, որը հանդիսանում է աշխարհահռչակ Զագրոսքյանդու կազմակերպության բացառիկ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Վրաստանում, Ուկրաինայում և Ռուսաստանում։ Արդեն 4 տարի է Raymond & Co. ընկերությունը Հայաստանում ներկայացնում է երաշերտ պլասմասե մեղվափեթակներ, որոնք իսկապես նոր խոսք են մեղվաբուծության ոլորտի տնտեսվարողների համար։ Arm Prod Expo 2015 ցուցահանդեսի մասնակցությունը ընկերության համար հրաշալի առիթ էր, որպեսզի ևս մեկ անգամ այս մեղվափեթակները ներկայացվի հանրությանը։ Raymond & Co.-ն արդեն 4 տարի է, որ աշխատում է հայկական շուկայում, և քանի որ նորություն են հենց պլասմասե փեթակները, ավելի շատ մենք արդեն առաջընթաց տեսնում ենք, որ տարեստարի ավելանում է մեղվապահների քանակը, ովքեր հենց ձեռք են բերում պլասմասե փեթակներ։ Ի տարբերություն փայտե կամ ապակե մանրաթելային փեթակների, նրանք ունեն բազմաթիվ ընդգծված առավելություններ։ Այս փեթակները բավականին մեծ են ու հարմարավետ, հերմետիկ են, ունեն բարձր խոնավադիմացկունություն, ինչի շնորհիվ կանխվում են մեղուների բազմաթիվ հիվանդություններ։ Փեթակների ներսում կա ջերմամեկուսիչ թաղանդ, որի շնորհիվ ձմռանը տաք է լինում, իսկ ամռանը հով։ Փեթակներն ունեն օդանցքեր, որոնց շնորհիվ ներսում ջերմաստիճանը միշտ կայուն է, ախտահանումը շատ հեշտ է կատարվում, քանի որ փեթակները լվացվում են։ Ի տարբերություն փայտե փեթակների, այս փեթակները 3 անգամ ավելի թեթև են, ինչի շնորհիվ նրանց կարելի է հեշտությամբ տեղափոխել, ինչպես նաև ձմռանը կարելի է թողնել ձյան տակ։ Փեթակներն ունեն բարձր ոտքեր, որոնց շնորհիվ բավականաչափ տարածություն է ստեղծվում գետնի և փեթակի միջև, բացի այդ, տեղափոխելու դեպքում փեթակները հեշտությամբ կարելի է ֆիքսել այս ոտքերի վրա։ Կարելի է տեղադրել մեկը մյուսի վրա, տարածք խնայելու համար։ Փեթակները զերծ են ճեղքերից ու անցքերից, ուստի վնասատու միջատները չեն կարող մուտք գործել փեթակ, վնասել մեղուներին և մեղրը։ Փեթակներն ունեն նաև մեղուների գունաճանաչման բնազդին համապատասխան գույներ, այսպիսով գրավում են նրանց ուշադրությունը և առավել թեթևացնում մեղվապահի աշխատանքը։ Այս փեթակները բազմաթիվ առավելությունների շնորհիվ օգնում են մեղուներին ավելի շատ փոշոտել և առավել մեծ քանակությամբ մեղր արտադրել։ Raymond & Co. ընկերությունը բոլոր մեղվաբույծներին առաջարկում է շահավետ համագործակցության պայմաններ, նրանցից ընդունելով իրենց պլասմասե մեղվափեթակներում արտադրված մեղրը լաբորատոր փորձակնություններից հետո, այսպիսով լուծելով նաև արտադրված մեղրի խնդիրը։ Ինչպես նաև այստեղ ներկայացված էին ընկերության մյուս առաջարկները՝ գյուղատնտեսական և այլ տարբեր նպատակների համար նախատեսված պլասմասե արկղերի մեծ տեսականի։ Մեր խանութում, որը գտնվում է Արցախի 57 հասցեում, ներկայացնում ենք նաև մեղվապահության գործիքներ, սարքեր, ինչպես նաև համապատասխան դեղորայք մեղուների համար։ Դա, այսպես ասեմ, մի փոքր ընդլայնել ենք մեր գործնական շրջանակը։ Raymond & Co. ընկերության այս պլասմասե երաշերտ մեղվափեթակներն այսօր արդեն լայն կիրառություն են գտել ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ քաղաքակիրթ աշխարհում, մեղուների ու մեղվապահի համար ապահովելով բարենպաստ պայմաններ և որակյալ արտադրանք։